Իրենք պլանը գծեցին, իրենք իրենց արածը բացահայտեցին, իրենք Facebook-ում զարմացան, իրենք իրենց մխիթարեցին, քաջալերեցին, իրենք սպառնացին, իրենք իրենց համոզեցին, իրենք իրենցով ոգևորվեցին, իրենք իրենց պարգևատրեցին, համարյա ոչ մեկ չհավատաց իրենցից սկսած։ Երեկ ու այսօր մեր երկրում կատարվողը մեկ նախադասությամբ կարելի է նկարագրել այսպես. բայց պարգևատրումը այնքան էլ արդար չէր։ Հա, իրավապահները կառավարության ղեկավարի ու իշխող թիմի հետ հավասար խայտառակ եղան, առանց հիմքի մարդկանց տարան փակեցին, բայց ինչու եք որոշել պետական պարգևներ տալ օրինական զենքեր, կրակած փամփուշտներ, սալյուտներ բացահայտած իրավապահներին, բայց չպարգևատրել նրանց, ովքեր գլուխ էին ջարդել այդ խնդալու պլանը գծելու համար։ Չէ մի չէ բացահայտում։ Երևի պոչտայից վերցրել են ձեր այդ ծրագիրը ու ում անունը գրված է եղել, գնացել են հետևներից։